ջերուցում, ուրեմն իդեալ, ձեր բերեք ձեր բնակարանի ջերուցման համակարգը իդեալ համակարգի խանութ ծրագրերից, սկսած 259,900 դրամից։ Լամինատների նշված տեսականում 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2499 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունը երեկ որոշեց Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարի պաշտոնում առաջադրել Սրփուհի Գալյանի թեկնածությունը։ Մոտ 1 ամիս է իշխող ուժը արդարադատության նախարարի թեկնածու չէր կարողանում նշանակել։ Վրաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը դիմել է դատախազություն խնդրելով հետաքննել նախագահի, քաղաքական գործիչների եւ այլոց կողմից ներկայացված ընտրակեղծիքների մասին մեղադրանքները։ Իթիվս այլոց հանձնաժողովը մեղադրում է նաեւ նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին։ Մայրաքաղաք Երևանում ժամը 9:01 րոպե, այսօր չորեքշաբթի է, հոկտեմբերի 30-ը, ես Սիրանույշ Պապյանն եմ։ Ուղիղ եթերում քննարկում ենք անցնող ժամերի ամենակարևոր իրադարձությունները կեսօրից առաջ։ Թողարկումը սկսում ենք առաջին լրատվականին վերաբերող տեղեկատվությամբ։ Մեր լրագրող մեկնաբան Ժիրայր Ոսկանյանը այսօր մեկնում է Միացյալ Նահանգներ լուսաբանելու նոյեմբերի 5-ին Միացյալ Նահանգներում կայանալիք նախագահական ընտրությունները։ Մենք ուղիղ միացումներ ենք ապահովելու Ամերիկայի Միացյալ Նահանգներից եւ մեր ակնդիրներին ներկայացնելու ենք ամերիկյան ընտրությունների մանրամասները եւ այս պահին կապեմ հաստատել Զվարթնոց օդանավակայան իմ գործընկեր Ժիրայր Ոսկանյանը պատրաստվում է մեկնել Միացյալ Նահանգներ։ Ժիրայր, ողջույն։ Բարի լույս Սիրանում։ Պատրաստվում է սրոպեներ անց մեկնել Միացյալ Նահանգներ, ինչ տրամադրություններ են, որտեղ սպասվում են փաստորեն թեժ ընտրություններ։ Այո, Սիրանուշ, մենք արդեն անցել ենք բոլոր ընթացակարգերը, ինչպես տեսնում եք, մոտ օթանավին եւ շուտով արդեն կմեկնենք մեր վերջնակետը Միացյալ Նահանգներն է, որտեղ մենք այս ամբողջ տարվա ընթացքում մեր բանախոսների հետ խոսում էինք, պատմում էինք, թե այս ընտրությունները որքան կարևոր են ոչ միայն Ամերիկայի համար, այլ նաև առհասարակ համաշխարհային կարգին համար, քանի որ շատերը սա համարում են ջրբաժան պայմանավորված Հարիսի եւ Թրամփի մասնակցությամբ, այն դրամաբանությամբ, որ աշխարհակարգում հստակ սահմաններ են գծվում, մասնավորապես ավտոկրատների եւ ժողովրդավարների միջեւ, եւ հետեւաբար այս ամբողջ ընտրությունը հենց այդ դրամաբանության մեջ է դիտարկում, դրա համար այս ընտրությունները եւս մեզ համար առանցքային են, կարևոր են, հետեւաբար Դովայից Վրաստանից հետո դրամաբանական էր, որ առաջին դրատվականը պետք է լինի նաև Միացյալ Նահանգներում։ Մենք տեղում փորձելու ենք ներկայացնել ընտրական ողջ գործընթացը ու նաև իհարկե Միացյալ Նահանգների ընտրական համակարգի բոլոր առանձնահատկությունները։ Ժիրայր, ըստ էության այս ամբողջ վերջին հարցումները գոնեցույց էին տալիս, որ համակրանքը կարծեք թե Քամալա Հարիսի ուղղությամբ, ինչ է կարծում այս առումով, ինչպիսի շանսեր ունի նա, եւ հաշվի առնելով Թրամփի վերջին հայտարարությունները նաեւ Հայաստանի հետ կապված, ինչպիսի դիրքորոշում կունենա հայկական համայնքը, համեցեք։ Այո, դա բնականաբար որքան մոտենում են ընտրությունների օրը, թեկնածուները փորձելու են նաև այնտեղ հասկային փոքրամասնությունների համակրանքը շահել տարբեր հայտարարություններով, դա մենք տեսել ենք գրեթե բոլոր նախագահների օրոք, այստեղ հետաքրքիր այն է, թե ինչպես է դա ազդելու օրինակ մեր հայկական համայնքի վրա, հա, Թրամփը առաջին անգամ չէ նախագահ ընտրվում եւ նախորդ անգամ եւս Թրամփը նախագահ էր, սակայն մեր հայության համար կամ Հայաստանի համար առանցքային հարցերին, որ առանցքային նշանակություն չի տրվել, այնուամենայնիվ ես մեկնելուց առաջ ջելի հետևում էի տարբեր հարցումների, այստեղ շատ չնչին տարբերություններով են Թրամփը եւ Հարիսը գնում առաջ, այսպես ասենք, եւ բնականաբար որոշելու են այդ արդյունքները տատանվող նահանգները, որոնք նշեմ այս անգամ 7-ն են։ Դրա մասին արդեն առավել մանրամասն ես կպատմեմ հենց դերից Միացյալ Նահանգներից։ Ժիրայր, քեզ բարի թռիչք, մենք այս օրերին միասին կաշխատենք եւ դուք այսպես համակողմանիորեն կներկայացնեք ամբողջ ընթացքն ու արդյունքները։ Շնորհակալ եմ։
Հոկտեմբերի 29-ին տեղի է ունեցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստ, որը վարել է վարչության նախագահ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունը 3 երեկոյան որոշել է արդարադատության նախարարի պաշտոնում առաջադրել Սրբուհի Գալյանի թեկնածությունը։ Գրիգոր Մինասյանի հրաժարականից հետո արդարադատության նախարարի պաշտոնը թափուր էր, մոտ 1 ամիս է իշխող ուժը արդարադատության նախարարի թեկնածու էր փնտրում։ Այսպիսով քաղաքացիական պայմանագրի 3-վա վարչության նիստում քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամները որոշեցին ում վստահել այդ պաշտոնը։ Քաղաքացիական պայմանագրից 3 չէին հերքել, որ 5 թեկնածուների անուններ են շրջանառվում։ Նրանցից 2-ը ներքին գործերի փոխնախարար Արփինե Սարգսյանն էր եւ Հայաստանի Մանուկն էր հիմնադրամի տնօրեն Լիանա Ղալթախչյանը։ Մամուլը գրել էր նաեւ միջազգային ատեաններում միջազգային իրավական հարցերով Հայաստանի կառավարության ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանի թեկնածության մասին։ Քաղաքացիական պայմանագրից ասում էին, այս անգամ քննարկվող թեկնածուների խմբում իշխող կուսակցությունից մարդ չկա։ Միջդեռ նախկին նախարար Գրիգոր Մինասյանի հրաժարականից հետո քաղաքացիական պայմանագրի անդամները պնդում էին, թե արդարադատության նախարարը պետք է թիմի անդամ լինի եւ հրաժարականին հաջորդած նիստում կուսակցականների էին առաջադրել։ Եվ այսպես, ով է Սրբուհի Գալյանը։ 32-ամյա Սրբուհի Գալյանը գլխավոր դատախազի ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման ուղված գործառույթների ոլորտը համակարգող տեղակալն է, այդ պաշտոնում նշանակվել է 20 թվականի սեպտեմբերի 1-ին։ Գալյանը նախկինում եղել է Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայության իրավական ապահովման բաժնի պետ, հատուկ քնչական ծառայության իրավական ապահովման եւ արտաքին կապերի բաժնի պետ։ Գալյանը ծնվել է 92 թվականի մայիսի 5-ին Երևանում։ Վարչապետի 2019 թվականի հուլիսի 17-ի որոշմամբ նա նշանակվել է արդարադատության նախարարի տեղակալ։ Գալյանը 18 թվականի հունիսից մինչև 19 թվականի հուլիսը Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայության իրավական ապահովման եւ արտաքին կապերի բաժնի պետ է եղել։ 12-14 թվականներին սովորել է Երևանի Պետական Համալսարանի իրավագիտության ֆակուլտետում, մագիստրատուրան ավարտել է գերազանցության դիպլոմով։ Իսկ 2014-ից 18 թվականներին Երևանի Պետական Համալսարանի իրավագիտության ֆակուլտետի ասպիրանտուրան։ Սրբուհի Գալյանը անկուսակցական է։ Եվ այս կարևոր թեմայի շուրջ էլ այս պահին զրուցելու եմ իրավապաշտպան Նինա Կարապետյանցի հետ։ Տիկին Կարապետյանց, բարև ձեզ, շնորհակալ եմ ձեզ միանալու համար։ Ես շնորհակալ եմ։ Եվ այսպես, Տիկին Կարապետյանց, մենք այս ընթացքում առիթ ունեցել ենք այս մեկամսվա ընթացքում ձեզ հետ տարբեր հարցազրույցներ ունենալ, և երբ Գրիգոր Մինասյանն էր հրաժարական տալիս, երբ տարբեր թեկնածուներ էին այսպես առաջադրում քաղաքացիական պայմանագրում, ընտրությունը կանգ առավ Սրբուհի Գալյանի վրա, ձեր գնահատականը։ Դե թերևս համապատասխանող թեկնածու է, բայց ելին պիտի ափսոսանք հայտնեմ, որ լավ կադրերը ներգրավում են պրոցեսների մեջ, որոնք արդյունք չեն տալու, և դա շատ ցավալի պրոցես է։ Մենք իսկապես քիչ ռեսուրսներ, մարդկային ռեսուրսներ, և ես կուզենայի, որ բոլոր այն մարդիկ, ովքեր հնարավորություն ունակություններ ունեն, իրենք ժամանակին, ճիշտ ժամանակին օգտագործեն, հիմա ոչ մի բան անելու վրա ծախսեն իրենց ժամանակը եւ հեղինակությունը, իրենց ճանաչելիությունը։ Շատ ափսոսում եմ, որ կադրերին փչացնում են, բայց այս պահին ոչ մի քննադատական բան չեմ կարող ասել նորանշանակ հնարավոր կադրի մասին։ Չգիտեմ ճիշտ ասած, վերջնական հաստատվել է բանը, տեխնացությունը, այլևս նախարարը։ Ոչ, այլևս դեռևս չի նշանակվել, այլևս չեն կարող խոսել իբրև նախարար, բայց ենթադրվում է, որ մոտակա ժամերի ընթացքում այն իրականություն կդառնա։ Մի ոլորտ է, որի հետ կապված բազմաթիվ խնդիրներ կան, և մենք առիթ ունեցել ենք միասին խոսելու։ Դուք կստեղության տեխնացուի պրոֆեսիոնալիզմը կասկածի տակ չեք դնում։ Այնուամենայնիվ, այն հսկայական խնդիրները, որ կուտակվել են այդ նախարարության և ընդհանրապես արդարադատության ոլորտում, որքանով է Գալյանը ի վիճակի լինելու այսպես լուծումներ տալ, անձից ինչ է կախված։
անձից իրականության մեջ շատ-շատ մեծ բանակախված, բայց զուգահեռաբար պետք է ասեմ, ու ես ասել եմ սա շատ վաղուց, բոլոր նախարարների օրոք, անկախ նրանից հավանել եմ իրենց տեխնատությունը, ընդունել եմ իրենց տեխնատությունը, քննադատել եմ թե ոչ, ես համարում եմ, որ արդարդատության ոլորտում բարեփոխումներ կարելի է անել բացառապես միայն մի դեպքում, երբ որ կա այդպիսի քաղաքական միտք, նպատակ. Այլապես նախարարը, թեև ֆորմալ առումով կարելի ասել, եւ դա այդպես է, նախարությունն է մշակում ռազմավարությունները, ուղղությունները, թվացյալ, բայց իրականության մեջ բոլոր ժամանակի նախարարները խոսել են նրա մասին, որ իրենք ունեցել են, այսպես ասած, սահմանափակումներ, այսինքն անգամ այդ հանդիպումների ժամանակ, քննարկումների ժամանակ, երբ դեկա այդպիսի ժամանակի հրավիրում էին ընդդիմախոսներին, քննարկում էր հետևյալը, հա, մեր հնարավորությունները այսքան են, այսքանի մեջ թույլատրելի քաղաքական իշխանությունը այսքան հնարավորություն է տվել, փորձեք այդքանի մեջ, այդ ռամկայի մեջ տեղավորվել ու ձեր առաջարկները անել, այնինչ առաջարկվող սահմանները երբեք չեն կարող դրական ազդեցություն ունենալ, այնպես որ եթե չունենանք հաջողություն այս ոլորտում նորանշանակ հնարավոր նորանշանակ նախարարի պարագայում, ես կրկին անգամ իմ մեղադրանքը չի հնչելու նախարարի հասցեին, իմ մեղադրանքը հնչելու է քաղաքական իշխանության հասցեին, որովհետև ինքն է տալիս այդ սահմանները։ Նույն 6-5-ի հետ կապված շատ քննադատություն եղավ արդարադատության տարբեր ժամանակների նախարարների հասցեին, ես չեմ կիսում այդ տեսակետը, նախարարը չի մեղավոր, մեղավոր են նրանք, ովքեր որ քաղաքական որոշում չկայացրեցին, որովհետև եթե հիշում եք, դեռևս, չգիտեմ, Բադասյան նախարարի ժամանակ շատ տենց ցուցադրական մի հանդիպում տեղի ունեցավ վարչապետի հետ, որտեղ Բադասյան ասաց, որ մեզ խանգարում է սահմանադրությունը, եւ սահմանադրության փոփոխության մասին ընդհանրապես որևէ մեկը որևէ ձևով չփորձեց խոսել, չփորձեց քննարկել, ձևական առումով ինչ որ հանձնաժողովներ էին հավաքում, ինչ որ մարդկանց էին ներգրավում, հետո վերջում պարզվեց, որ չէ, սահմանադրությունը փոխելու կարիք էլ չկա, ու դրա մասին խոսեց ինքը վարչապետը, հայտարարեց, որ անգամ, չգիտեմ, ինքնին փաստը, որ հավաքել ենք, հրավիրել ենք հանձնաժողով, չի նշանակում, որ մենք սահմանադրությունը փոփոխության ենք ենթարկելու, միջև այս վերջերս, երբ դրսից եղավ նման հանձնարարական, այսինքն երբ որ քաղաքական իշխանությունը ցանկություն չունի, նպատակ չունի փոփոխություններ անելու, ինքը պատճառներ է գտնում բացատրել, թե ինչի չեղավ արդյունավետ, ոչ թե ճանապարհներ է փնտրում, թե ինչ է պետք անել կամ գործողություններ է իրականացնում, որոնք կբերեն այդ փոփոխությունների։ Տիկին Կարապետյանց մեկ ամիս շարունակ փորձում էին քաղաքացիական պայմանագրում գտնել այդ տեխնացուին, բայց չգտան։ Գիտեք, Գալյանը անկուսակցական է եւ փաստորեն այդ թիմի ներսում քաղաքական այսպիսի կարևոր պաշտոնի համար չգտնվեց մեկը։ Եվ որքանով է այս հիմնավոր համարում նաև այն հայտարարությունները քաղաքականների, որ ասում էին, այ եթե լինի մեր կուսակցությունից, մեր թիմից, այ շատ ավելի մեծ հաշվետվողականություն կունենա։ Դե հենա Կարեն Անդրեասյանը իրենց թիմից էր, նկարը կախել էր, նկարի հետ էլ խոսում էր, քննարկում էր Նիկոլ Փաշինյանի արդյունավետությունը որտեղ երևաց։ Հետո տարիներ անցնելուց հետո պարզվում է, որ օրինակ Մինասյանին հերացնում են աշխատանքից, որովհետև արդյունավետ չի եղել։ Չի, իհարկե արդյունավետությունը դրանից չի կախված, արդյունավետությունը անշուշտ անձերը շատ կարևոր են, հատկապես փոփոխման, հա, բարեփոխման process-ներում իսկապես շատ կարևոր է, որպեսզի կառույցները ղեկավարեն մարդիկ, ովքեր ա մասնագետ են, բ ազդիվ են, պարկեշտ են եւ չեն դարձնում այդ պաշտոն իրենց անձնական օգտագործման, բարեկեցությունը կարգավորելու, իրենց բարեկամների հարցերը լուծելու, բարեկամների ստեղ-ընդեղ պաշտոնների տեղավորելու, անշուշտ դա շատ կարեւոր է, բայց նաեւ քաղաքական նպատակն է պետք հասկանալ, կա այդպիսի քաղաքական նպատակ գնալ փոփոխությունների, թե չէ։ Մյուս կողմից էլ ես համաձայն չեմ, որ Տիկին Գալյանը իրենց այսպես, եթե զուտ ֆորմալ առումով կուսակցության անդամ չի, ապա իրենց հետ փոխկապակցված չի այս իշխանությունը, ինչպես մեր նախորդ բոլոր իշխանությունները, բոլոր ժամանակների իշխանությունների մասին է խոսքը գնում։ Երբեք պաշտոնների չեն նշանակել մարդկանց, անգամ երկրորդային պաշտոնների չեն նշանակել մարդկանց, այլ ուր ասած թե առաջին պաշտոնների, բարձրագույն պաշտոնների, մարդկանց, ովքեր բացարձակ տոտալ լոյալ չեն եղել այս իշխանությանը։ Զուտ անցած ճանապարհը եթե տեսնեք Տիկին Գալյանին, կհասկանաք, որ այս իշխանությունը, մասնավորապես անձնապես Նիկոլ Փաշինյանը, համոզված է Տիկին Գալյանի իրեն ծառայելու, պատրաստ լինելու այդ մտքի այդ մեջ համոզված է, գաղափարի մեջ համոզված է ամբողջությամբ, այլապես չէր կարող հայտնվել այլախոհ մարդը, չէր կարող հայտնվել այդ պաշտոններում։
Տիկին Կարապետյանց Սրբուհի Գալյանը գլխավոր դատախազի ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման ուղված գործառույթների ոլորտը համակարգող տեղակալն է 20 թվականից սեպտեմբերից։ Այդ դուք նրա կատարած աշխատանքը ինչպես է գնահատում, ենք բազմիցս առիթ ունեցել ենք խոսելու ապօրինի ծագում ունեցող գույքի պետությունը վերադարձնելու տարբեր խնդիրների հետ կապված, բայց ու այսպես մեծ թվեր են ներկայացվել, թե քանի այդպիսի այսպես կոչված գույք է բացահայտվել, բայց որքանով է այդ կառույցը արդյունավետ աշխատել, որքանով բավարարել հանրային սպասումները։ Բավարարել է իշխանության սպասումները, որովհետև իրենք գործող իշխանություններին մասնավորապես, թերևս բոլոր ժամանակների մեր իշխանություններին, հատկապես այս պոպուլիստական, ծայրահեղ պոպուլիստական իշխանություններին միշտ կարիք ա եղել մեծ թվերի, անգամ վարչապետի իր տարբեր ելույթներում անդադար շեշտում ասում է. Մենք բան չունենք հասարակությանը ցույց տալու, այսինքն կարևորը այդ ցույց տալու պրոցեսն է իրանց համար, ոչ թե բովանդակությունը, այլ ցույց տալու պրոցեսը։ Բավականին խտրահարույց գործընթաց տեղի ունեցել, շատ մեղմ ասած ոչ թափանցիկ, ոչ հասկանալի, ոչ ընկալելի, հասարակության իհարկե կերակրել են շատ մեծ թվերով, այդ թվում նաև Տիկին Գալյանը որպես տենց նվիրյալ գործող իշխանությունների մանիպուլատիվ օգտագործվել են բազմաթիվ այսպես գործիքներ, որոնց թվում էր ստատիստիկան, մի ահռելի թվեր են ներկայացնում սկզբից, կամ քրական գործը հարուսելիս մի տեն բանով, հա, հրավառությամբ, տեն շքեղությամբ, լեն տիճկաները կտրելով, ոնց որ ես միշտ ասում եմ, հայտարարում են դրա մասին, բայց բոլոր են դեպքերում, երբ այդ գործերը կարճվում են, երբ դադարեցվում է հետապնդումը կամ քրական գործը համարատես են զրոյականի հասնում, հայտարարված թվերի համեմատ ինչ թվեր են ներկայացվում դատարան կամ ինչ թվեր են վերականգնվում, դա գիտեք արդեն խոսում է, թե ինչ տրամբանցան մեջ է պատրաստ աշխատել Տիկին Գալյանը։ Նորից եմ ասում, ես երբեք չեմ կասկածել բազմաթիվ նշանակումների ժամանակ արտադրության ոլորտում տարբեր պաշտոնյաների հետ կապված երբեք չեմ կասկածել իրենց գրագիտության վրա, արդեն իսկ աշխատածների մասին ախոսք, իրանց գրագիտության վրա, իրանց ստացած կրթության վրա երբեք չեմ կասկածել, այլ խնդիրա, որքանով էր այս իշխանությունը պատրաստ այդ փոփոխությունների գնալու, եւ ինչքանով էր պատրաստ նախարարը իր թեկուզ ինքը սեփական իր պաշտոնը, իր ոնց ասեմ, իր դիրքը, իր նպատակը, իր միսիան իրականացնելու համար կռիվ տալ այդ նախարարությունը նորմալ աշխատել թույլ տալու հարցում։ Ես շատ լուրջ կասկածներ ունեմ, որտեղ որ նախարարին ինչ հարցնում էին, ասում էր դե սենց են որոշել։ Հիշում եք Նիկոլ Փաշինյանը մի հատ հայտնի բան ուներ, այն որ ասում էր, ում ինչ հարցնում ես, սենց ձեռը բարձրացնում ան նկարին ցույց տալի, ասում ա ընդեղ, ընդեղ չեն թույլ տալի, սա ընդեղ ա։ Այդ որ նախարարի հետ ինչ խոսացել ես, ասել ա ընդեղ, ինգեր այսքան են թողել, այնտեղ։ Կամ Բաղրամյանը 26-ում են որոշել։ Բաղրամյանը 26-ում։ Հա, Մերիկ Ադամյաններ, Բաղրամյան 26-ներ ու էլի տարբեր տենց անվանումներ էին, թրի տակով անցածներ էին, այսինքն բոլոր նրանք, ովքեր այս պահին պաշտոնների են նշանակվում, նրանք բոլորը Նիկոլ Փաշինյանի թրի տակով անցած մարդիկ են, եւ այդ հավատարմությունը Նիկոլ Փաշինյանին հավատարմություն հայտնած մարդիկ են։ Ես նորից եմ ասում, շատ եմ ցավում, որտեւ այդ մարդկանց թվի մեջ կային շատ պրոֆեսիոնալ մարդիկ, ովքեր որ կարող են շատ մեծ ներդրում ունենալ, բայց ցավալիորեն, քանի որ փող կապակցված են եւ առանձին հարցերում նաեւ հանցակից են այս իշխանությունների հետ, հետեւաբար իրենց հետագա կարիերան, ես չգիտեմ, ինչքանով հնարավոր կլինի նորմալ Հայաստանի պետականության վերականգնման պայմաններում, ինչքան հնարավոր կլինի այսպես հեղինակազրկված կամ հանցավոր որոշակի գործողություններ մեջ ներքաշված մարդկանց ռեսուրսը օգտագործել հնարավոր կլինի, կարծում եմ չէ։ Շատ եմ ափսոսում դրա համար։ Տիկին Կարապետյանց, ձեր խոսքից տպավորություն է, որ թեև դուք Գալյանի պրոֆեսիոնալիզմը կասկածի տակ չեք դնում, բայց կարծում եք, որ նա կլինի ոչ թե հանրության, այլ Նիկոլ Փաշինյանի նախարարը։ 100%-ով համոզված եմ, որ Տիկին Գալյանը, ինչպես որ հերթով նշեք, ով էր, ну, բացառությամբ երևի Զեյնալյանը շատ կարճ աշխատել, եւ
մոռացած կանոնները, ասեք, եւ Անդրեասյանը, եւ Մինասյանը, եւ Բադասյանը, եւ Գալյանը, եւ հաջորդող բոլոր ազգանունները, որոնք որ Նիկոլ Փոշինյանի կառավարման օրոք լինելու են, զբաղեցնելու են արդարադատության պաշտոնները եւ ոչ միայն արդարադատության նախարարի պաշտոնը, հաստատապես կարող եմ ասել, իրենք բոլորը Նիկոլ Փաշինյանին, եթե ուղիղ տեքստով հայտնի, հիշում եք, ղազագիր կար, եթե անգամ ղազագիր չեն ստորագրել, ապա բանավոր իրենց համաձայնությունը տվել են այդ թրի տակով անցնելու և այդ ամբողջ պատասխանատվությունը կիսելու։ Մի խոսքով, այդ ոլորտում առաջիկայում փոփոխություններ չկա կնկալում Տիկին Կարապետյանց, եթե ամփոփենք, լրջագույն խնդիրներ, բայց… Կարծում եմ, որ ցավոք սրտի, միչև որ չունենանք իշխանության փոփոխություն, որովհետև միայն իշխանության համալիր փոփոխության, տրամաբանության փոփոխության պայմաններում է հնարավոր լինելու գոնե սկսել այդ պրոցեսը, որտեղ արդարադատության ոլորտում բարեփոխումների հասնելու համար անհրաժեշտ է շատ մեծ, երկար ու ծանր ճանապարհ, ահռելի ճանապարհ աշխատ։ Դա ոչ մի տարվա աշխատանք է, ոչ 5 տարվա աշխատանք է, ոչ 10 տարվա աշխատանք է, բայց այն, որ հիմքերը պիտի դրվեն, և 18 թվականը դրա համար լավագույն ժամանականներ, որովհետև գործող իշխանությունները ունեն բացառիկ և բացարձակ լեգիտիմություն, և ցանկացած փոփոխություն, որը որ որ կցանկանային անել, ի վիճակի են լինելու անել և ստանալու են դրա համար սատարումը ոչ միայն հասարակության, ոչ միայն քաղաք հասարակության, այլ նաև մեր դրսի ռեսուրսների, որտեղ մենք Հայաստանի Հանրապետությունից դուրս ունենք ավալի մարդկային ռեսուրսներ, պրոֆեսիոնալ մասնագետներ, որոնք և փորձառություն ունեն և ցանկություն ունեին 18 թվականին փոփոխությունների գնալու, ցավոք սրտի այդ ամեն ինչը չիրականացվեց, և հաջորդ միայն եկող իշխանություններն են, որ կարելի է հենց սկզբից ուղակի պարտադրել, նախ ընտրության առումով պետք է ընտրել բացառապես միայն այն թիմերին, ես հույս ունեմ, որ դրանք պիտի ձևավորվեն այս ընթացքում, որոնք որ ձեզ իսկապես ծրագիր կներկայացնեն փոփոխությունների գնալու, և ինչպես որ այս իշխանության ժամանակ չխապնվել նրա վրա, որ դուք ձեր ձայնը տվել եք և դրանով ձեր միսիան ավարտվելա, ստիպել, պարտադրել բոլոր թույլատրելի միջոցներով, որպիսի իշխանության եկածները իրենց ծրագրերը, ձեզ տված խոստումները որպես ընտրողների իրականացնեն և իրականացնեն ամբողջ ծավալով։ Շնորհակալ եմ Տիկին Կարապետյանց զրույցի համար, հիշեցնեմ, որ զրուցում էի իրավապաշտպան Նինա Կարապետյանցի հետ։ Շարունակում ենք հետևել հետընտրական Վրաստանի շուրջ զարգացումներին։ Ինչպես հայտնի է, Վրաստանի նախագահն ու ընդդիմությունը չեն ընդունում հոկտեմբերի 26-ին տեղի ունեցած ընտրությունների արդյունքներով իշխող վրացական երազանքի 54% քվեներով վերընտրվելու փաստը։ Իսկ Միացյալ Նահանգներն ու Եվրամիությունը պաշտոնական ներկայացուցիչներն իրենց հերթին Վրաստանի վերընտրված իշխանություններին սպառնացել են տհաճ հետևանքներով, եթե նրանք չփոխեն իրենց արտաքին քաղաքական կուրսը։ Երեք տեղեկություն ստացվեց այն մասին, որ Վրաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը դիմել է դատախազություն, խնդրելով հետաքննել նախագահի քաղաքական գործիչների և այլոց կողմից ներկայացված ընտրակերտիկների մասին մեղադրանքները։ Հանձնաժողովը հայտարել է, որ այդ հայտարարությունների իսկության ստուգումը պահանջում է համապարփակ ու օբյեկտիվ հետաքննություն, որը դուրս է իր լիազորություններից, այսինքն՝ ի թիվս այլոց Վրաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը մեղադրում է նաև նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին։ Ի դեպ, երեկ ավելի վաղ Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի փոխնախագահ, երկրի նախկին նախագահ Դմիտրի Մեդվեդևը Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին անվանել է խամաճիկ։ Վրաստանի խամաճիկ նախագահը հրաժարվեց ընդունել ընտրությունների արդյունքները և դեմ դուրս եկավ սահմանադրությանը հեղաշրջման կոչ անելով։ Նման դեպքերում պաշտոնանկությունն ու ձերբակալությունը սովորական պրակտիկա է, գրել է Մեդվեդևը X սոցիալական ցանցում։ Ռուսաստանը նաև մտահոգություն է հայտնել խորհրդարանական ընտրություններից հետո արևմուտքի կողմից Վրաստանին առաջադրած վերջնագրերով։ Արևմտյան երկրները, մեկնաբանելով Վրաստանում ընտրությունների արդյունքները, հանդես են գալիս միջպետական հարաբերությունների համար միանգամայն անընդունելի հայտարարություններով, այդ թվում վերջնագրերով։ Այդ պրակտիկան պետք է դադարեցվի, ասել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Բարոյախրատական հայտարարություններ են հնչում Միացյալ Նահանգներից, Եվրամիությունից, որոնցում բառացիորեն վերջնագրեր են ներկայացվում Վրաստանի ղեկավարությանը։ Այդ զզվելի դրսևորումները հակասում են միջպետական հարաբերությունների նորմերին, դրանց պետք է վերջ տրվի։
ասել է Պեսկովը։ Նա նաև նշել է, որ Ռուսաստանը մտահոգված է խորհրդարանական ընտրություններից հետո Արևմուտքի կողմից Հուրաստանին առաջադրած այդ վերջնագրերով։ Մենք չենք միջամտում հարևան երկրում տեղի ունեցողին, սակայն մտահոգված ենք, որ Եվրամիության երկրները և Միացյալ Նահանգները երեք իրենց պաշտոնական հայտարարություններում վերջնագրեր են ներկայացրել Վրաստանի ղեկավարությանը, հավելել է Պեսկովը։ Իսկ Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեին ընտրություններում վրացական երազան կուսակցության հաղթանակի կապակցությամբ շնորհավորել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Նրա գնահատմամբ վրաց ժողովրդի կամքը բացահայտած ընտրություններն անցել են խաղաղ ու անվտանգ միջավայրում։ Հուսով եմ, ընտրությունների արդյունքները հաջողություն կբերեն Վրաստանի ժողովրդին և մեր տարածաշրջանին։ Լավ է, որ ընտրությունները, որոնք բացահայտեցին վրաց ժողովրդի կամքը, անցան խաղաղ ու անվտանգ միջավայրում, նշել է Թուրքիայի նախագահը։ Իսկ ահա Արևմուտքից շարունակվում են քննադատական հայտարարություններ հնչել։ Եվրամիությունը չպետք է ճանաչի Վրաստանի խորհրդարանական ընտրությունները, իքս սոցիալական ցանցում գրել է Գերմանիայի Բունդեսթագի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Միխայել Ռոթը։ Նա նկատել է, եթե իշխող վրացական երազան կուսակցությունն այդքան վստահ է իր ազնիվ հաղթանակին, ապա անշուշտ անմիջապես անկախ հետաքննություն կսկսի կեղծիքների մասին բոլոր մեղադրանքների վերաբերյալ։ Դրանից հետո նոր ընտրությունների մասին որոշում պետք է կայացվի անկախ զեկույցի հիման վրա, շեշտել է Ռոթը։ Արդեն իսկ տեղեկություններ են ստացվում առանձին երկրների կողմից Վրաստանի հետ հարաբերությունները վերանայելու մասին, մասնավորապես խոսքը գնում է Կանադայի ու Շվեդիայի մասին։ Կանադան հայտարարել է Վրաստանի կառավարության հետ հարաբերությունների վերանայման մասին, երկիրը մտահոգություն է հայտնել դիտորդների կողմից ընտրական խախտումների բազմաթիվ դեպքերի մասին հաղորդումների վերաբերյալ։ Կանադան անհանգստացած է ընտրությունների օրը ընտրողների ահաբեկման, ձայների գնման և այլ խախտումների բազմաթիվ դեպքերով։ Սա պետք է հետաքննվի և լուծվի։ G7-ի շրջանակում և Եվրոպացի մեր գործընկերների հետ համակարգմամբ և հաշվի առնելով այս ընտրությունների ընթացքն ու արդյունքները, Կանադան կվերանայի իր հարաբերությունները Վրաստանի ղեկավարության հետ։ Կանադան բաց է Վրաստանի հետ համագործակցության համար, պայմանով, որ վրացական ղեկավարությունը հարգի ժողովրդավարությունը, մարդու իրավունքները, օրենքի գերակայությունը և անդրադառնա ժողովրդավարության զարգացման վերջին հետընթացի հետ կապված հարցերին, ասվում է Կանադայի արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Վրացական լրատվականները հայտնում են, որ Շվեդիան դադարեցնում է համագործակցությունը Վրաստանի հետ պետական մարմինների մակարդակով։ Շվեդիայի զարգացման համագործակցության ու արտաքին առևտրի նախարար Բենջամին Դոուսի գրավոր մեկնաբանության մեջ ասվում է, որ Վրաստանում զարգացումները վաղուց տագնապալի էին և որ հոկտեմբերի 26-ի խորհրդարանական ընտրություններում միջազգային դիտորդների կողմից արձանագրված խախտումները հաստատում են դա։ Նախարար Դոուսը պնդում է, որ երկրի քաղաքացիական հասարակության իր ժողովրդավարական դերը կատարելու կանխելու փորձերը, այդ թվում սահմանափակող օրենսդրության միջոցով, հակասում են Եվրամիության նորմերին ու արժեքներին։ Այդ պատճառով կառավարությունը դադարեցնում է շվեդ-վրացական ուղղակի համագործակցությունը, որը դեռ շարունակվում է, այդ թվում Վրաստանի հարկային վարչության հետ, ասել են։ Առաջին լրատվականի եթերում Ռուբեն Մեհրաբյանին տված հարցազրույցում ադրբեջանցի քաղաքագետ Արիֆ Յունուսովը անդրադարձել է հետընտրական Վրաստանում հնարավոր զարգացումներին, ընդդիմության հնարավորություններին։ Общество расколото и давно, кстати говоря, расколото аж с 12 года с момента прихода вот грузинской мечты. Сегодня оно даже больше расколото, чем тогда. Тогда хотя бы грузинская мечта она был, имела чуть больше авторитета в грузинской популярности в грузинском обществе, чем сегодня. Сегодня мы видим, что Тбилиси и крупные города за оппозицией. А вот, скажем так, провинции, в первую очередь провинции не грузинские, это азербайджанские и армянские, да, население компактно проживает. Там как раз грузинская мечта победила. То есть, по сути дела, Иванишвили и его команда, они победили за счет азербайджанцев и армян. Да. Поскольку... По сути дела, это так. Это правда. Но что будет дальше? Ну, понятное дело, что начнутся эти митинги протеста. Понятно, что вот уже озвучили и американцы, и европейцы, что они не принимают итоги выборов. Они там, американская, вот, да, Америка даже сказала, что будут думать о... как вот расследование фактов фальсификации. Да, международное как... расследование, да. Но как это будет конкретно, потому что, понимаете... Нет ясности. Да, механизмов нет. Непонятно, например, что за международное
структура будет этим заниматься, на каком основании, и главное, что она может реально сделать. Но я понимаю ОБСЕ, допустим, да, это юридическая структура, она известна. Какая новая структура может? Это пока не совсем ясно. И плюс, я не думаю, что в результате этих митингов, протестов, все-таки грузинская оппозиция добьется многого. Я думаю, ситуация какое-то время, месяц-два, еще будет в таком подвешенном состоянии, митинги, протесты и так далее, а потом постепенно все уйдет на нет. И начнется уже в оппозиции, все-таки оппозиция должна вернуться в парламент, и там будет блокировка многих решений власти. Я думаю, что Грузия вступила в полосу серьезного кризиса. Не исключаю, что могут быть объявлены новые, как это говорят, перевыборы. Выборы, очередные выборы парламентские. Могут. Это не исключено. И это, кстати, является еще одним требованием оппозиции. И международное расследование, и перевыборы. В ближайшее время мне пока сложно. Я знаю одно, что вот в ближайшее время это не будет. Ага. И Ванишвили, и грузинская мечта, они будут также упираться. Не будем забывать, что все-таки за их спиной все-таки стоит Россия. Uh-huh. Россия, которая будет делать все, чтобы и помогать. Кстати, и Азербайджан будет за спиной стоять. Uh-huh. Если, скажем, Пашинян поддержал, признал выборы, поздравил, но Армения не будет там особо активно вмешиваться. Нет. А вот Азербайджан всегда вмешивался. Uh-huh. Я имею в виду, что оказывает помощь. Ну, были скандальные случаи, когда министр внутренних дел Азербайджана звонил своему коллеге в Грузии и говорил, что вам конкретно надо. Газовые баллоны там или дубинки или что-то такое. Ага. Более чем уверен, и сейчас Азербайджан будет, это по сути вмешательство. Сокар там достаточно активен. Да. Сторонники власти вели пропаганду еще в азербайджаноязычных районах, в Кахле. Угу. Это будет и дальше продолжено. Угу. Россия будет. Так что я думаю, что ноябрь будет очень таким напряженным в Грузии. Угу. Но если что-то и будет принято в плане, значит, внеочередных выборов, это вряд ли в ноябре, это, скорее всего, будет в декабре. Но тут много зависит, честно говоря, это от того, кто будет избран в Соединенных Штатах. Ага. От того, каким будет давление со стороны Соединенных Штатов. Сегодня для дальнейшего развития Грузии многое зависит от того, кто победит в Соединенных Штатах и как они пойдут дальше в отношении Грузии. Одно дело, когда сейчас сказали нам, что мы готовы, но это старая администрация. Другое дело, что что будет после выборов. И здесь не все ясно. Եվ այս պահին կապենք հաստատել Վրաստան, Թբիլիսի, զրուցելու ենք միջազգային հարաբերությունների փորձագետ Գյորգի Թումասյանի հետ. Պարոն Թումասյան, բարև ձեզ, շնորհակալ եմ ձեզ միանալու համար. Բարև ձեզ. Պարոն Թումասյան, եւ այսպես ինչ զարգացումներ են տեղի ունենում ընդդիմությունը, պահանջում է արտահերտ ընտրություններ, հնարավոր են արդյոք նոր ընտրություններ, թե ոչ, ընդհանուր առմամբ ինչ պիսի տրամադրություններ են այդ բազմահազարանոց հանրահավաքից հետո? Այս պահին մենք ունենք նոր կարևոր զարգացումներ, Սպիտակ տունն է հայտարարություն արել Վրաստանի հետ կապված եւ հաշվի առնելով Սպիտակ տան հստակ, ուրեմն նախագահ Բայդենի հստակ արձանագրումը, որ միջազգային դիտորդները չեն գնահատե այս ընտրությունները ինչպես ազատ եւ ուրեմն արդար, ապա դա արդեն շատ կարևոր օրակարգային հարց է դնում նրա հետ կապված, թե ինչ է տեղի ունենալու։ Նախագահ Բայդենը կոչ է անում Վրաստանի իշխանություններին, որ ուրեմն հետաքննություն տեղի ունենա ընտրությունների հետ կապված։ Իրականում տրամաբանական է, որ այդ կոչը սկսվում է դեր Վրաստանի իշխանություններին կոչ անելով, բայց երեք ՊԴՊ Միացյալ Նահանգների արդեն այդ հարցի վրա պատասխանեց, որ նաև գնում են բանակցություններ եվրոպական գործընկերների հետ նրա համար, որ ուրեմն որոշվի, թե որ մարմինը եւ ինչպես պետք է կայացնի ուրեմն հետաքննումը, որովհետեւ ինչպես ՊԴՊ-ի խոսնակը նշեց, խոսք չի գնում Վրաստանի իշխանությունների կողմից հետաքննության մասին, այլ գնում է միջազգային հետաքննության մասին խոսք, եւ դա իհարկե նաեւ շատ կարեւոր է։ Ես կարծում եմ, որ այն փաստը, որ ժողովրդի քաղաքական առաջնորդների, նախագահի եւ միջազգային հանրության դրսեւորումը համընկնում է լիարժեք իրան,
իշխանություններին արդեն ստիպեց հետքայլ անել եւ իրանք հայտարարեցին, որ պատրաստ են հետաքնություն կազմակերպել, բայց ներսում Վրաստանի պետությունում, ինչը իհարկե բավարար որևէ դեպքում չի լինի, որովհետեւ կեղծման համակարգը, կենտրոնական ընտրական հանձնաժողովը եւ Վրաստանի հետաքննական մարմինները բոլորը ենթարկվում են մի նման Ռուսաստանին, ինչը նշանակում է, որ նույն կեղծման կազմակերպիչները պետք է հետաքննեն, ուրեմն իրանց կեղծման գործընթացը, ինչը անհնար է։ Այդ իսկ պատճառով այս փուլում մենք ակնկալում ենք, որ կշարժվի զարգացումները այդ ուղղությամբ, եւ ինչպես գիտեք, որևէ մեկը չի, ուրեմն շնորհավոր է Վրաստանին այս ընտրություններում, ուրեմն արձանագրված արդյունքները, ինչը շատ կարևոր է նաեւ։ Համբալևի, Օրմանի եւ Փաշինյանի։ Իհարկե նկատի ունենք ուրեմն բռնապետ առաջնորդներին, մեկ նկատի ունենք միջազգային հանրությունը, ժողովրդավար պետություններին, առաջերթին այնտեղ, որտեղ որ մենք ուզում ենք մտնենք, դա Եվրոպական միությունն է, հասկանում ենք ուրեմն Թուրքական միության անդամ պետությունների ակտիվությունը, որովհետև իրանք շատ կցանկանան, որ այստեղ Եվրոպական միություն չլինի, եւ զարմացած ենք իհարկե Հայաստանի ուրեմն շտապողական քայլերից, որովհետև ոչ միայն դա շտապ արվեց չսպասելով Վաշինգտոնի եւ Բրյուսելի հայտարարություններին, ինչը ժողովրդավարություն իրեն դրսեւորող պետության համար ուրեմն սխալ է, միևնույն ժամանակ օգտագործել բառապաշարը տպավորիչ հաղթանակ իհարկե առավել անընդունելի է։ Տեսեք, մենք արդեն ականատես եղանք Կանադայի հայտարարությանը, Շվեդիայի հայտարարությանը, Կանադան հայտարարում է Վրաստանի կառավարության հետ հարաբերությունների վերանայման մասին, Շվեդիան դադարեցնում է համագործակցությունը Վրաստանի հետ պետական մարմինների մակարդակով, ինչ է, Վրաստանը գնում է մեկուսացման։ Այո, եթե հիշում եք, Պոլիտիկոն հոդված էր գրել միջև ընտրությունները, որ Վրաստանը գնում է Հյուսիսային Կորեայի ճանապարհով, եւ մենք միշտ փորձում ենք Հայաստանին այդ թվում զգուշացնել, որ այստեղ տեղի են ունենում իրադարձություններ, որոնց մասին ընկալում է հեռվից այդքան էլ իրական չի։ Վրաստանը, այո, մեկուսացման ճանապարհով է գնում, դառնում է Հյուսիսային Կորեա, որովհետև մեկուսակցությունը, որը կեղծել է ընտրությունները եւ արժե զրկել է ընտրությունները, ինչպես հնարավորություն փոխել իշխանությունը, որովհետև հույս չկա, որ այլևս երբեք Վրաստանում, եթե այս իշխանությունը հիմա մնա, տեղի կունենան ընտրություններ, մենք արդեն չենք կարող հույս ունենալ ընտրությունների վրա, միևնույն ժամանակ մենք հասկանում ենք, որ իրանք պատրաստում են ամբողջությամբ ուրեմն այն իրականացնել, ինչ մեզ նախորոք հայտարարել էին, փակեն եւ դատեն ընդդիմադիր ուժերի առաջնորդներին եւ կուսակցությունները, փակեն հասարակական կառույցները եւ ԶԼՄ-ները, այդ թվում խոսք է գնում նաեւ համալսարանների մասին, որոնք չեն ենթարկվում իրենց համակարգին, եւ դրա օրինակներ ենք մենք տեսել եւ այլն։ Պաստորեն խոսք է գնում լայնածավալ բռնապետության մասին, մեր հարևանությամբ ուրեմն ամենամոտիկ օրինակը դա Ադրբեջանն է, եւ հեչ չեմ զարմանում, որ հենց Իլհամ Ալիևը առաջինը շնորհավորեց Վրաստանին, որովհետև Վրաստանը հիմա դառնում է հենց Ադրբեջանի եւ Թուրքմենստանի ճանապարհով է շարժվում, Հյուսիսային Կորեան մի փոքր հեռու է եւ շատերը չգիտեն այդտեղ իրավիճակը, բայց այո, հեռու է դեռ միջև Հյուսիսային Կորեա, բայց այսպիսի քայլերով շատ շուտ կարող իրականում հասնել։ Եթե չլինեն նոր ընտրություններ, ինչ է սպասվում Վրաստանին, պարոն Թումասյան։ Վրաստանում արդեն մենք առաջի անգամ վերջի 12 տարվա ընթացքում ունենք իրավիճակ, երբ իշխանություն կոչված ուրեմն ուժը անցել է այդ գիծը, եւ այսուհետեւ իրանք ոչ օրինական դաշտում են գտնվում, հակասահմանադրական։ Եթե իրանք հրաժարվեն ուրեմն գործընթացը այնպես ծավալեն, որ լինի միջազգային հետաքննում եւ ուրեմն գնանք նոր ընտրությունների, որը կկազմակերպվի չեզոք մարմնի կողմից, այլ ոչ թե իրանց ենթարկվող ուրեմն ընտրական հանձնաժողովի կողմից, ապա մենք մտնում ենք խորը քաղաքական ճգնաժամի մեջ, որը կլինի միջազգային օրակարգի հարց, որտեղ որ պայքարը տեղի կունենա ուրեմն
այդ ճգնաժամի ներսում տարբեր ուղություններով, որովհետև իշխանությունները կշարունակեն հարձակվել ազատ հանրության վրա, իսկ ազատ հանրությունը կշարունակի պաշտպանվել, ինչքան վաղ սա կտևի, սա իհարկե հարց է, Ռուսաստանում, Բելարուսում խոսքին հնարավորություն ունեցան իրան քեղտել ամբողջությամբ ազատ հանրությունը, եւ հիմա այնտեղ գոյություն չունի այդպիսի, ուրեմն ազատ հասարակություն, արդյոք Վրաստանում դա կստացվի թե չէ, դա գլխավոր հարցն է, եւ ռուս օլիգարխ Բիդզինա Իվանիշվիլին եւ իր Կրեմլի տերերը հույս ունեն, որ կստացվի եւ սրանով կավարտվի Կովկասում ժողովրդավարությունը, ինչպես Սալոմե Զուրաբիշվիլին երեկ Վրաստանի նախագահը Associated Press-ին տված հարցազրույցում ասաց, այստեղ որոշվում է ոչ միայն Վրաստանի, այլ նաեւ Հայաստանի ճակատագիրը, ինչպես նաեւ Սևծովի ճակատագիրը։ Պարոն Թումասյան, մենք տեսնում ենք Ռուսաստանի արձագանքը, Դմիտրի Մեդվեդևը փաստորեն Զուրաբիշվիլին խամաճիկ է անվանում, Վրաստանի խամաճիկ նախագահը հրաժարվեց ընդունել այս ընտրությունների արդյունքները եւ դեմ դուրս եկավ սահմանադրությանը հեղաշրջման կոչ անելով, ասում է Մեդվեդևը։ Այո, բացահայտ Ռուսաստանը չի թաքցնում, որ այսօր իշխանությունում իր դրած օներն են, եւ մենք իրականում Վրաստանում ունենք շատ լուրջ իրավիճակ պատմական, որովհետեւ 1921 թվականին նույն իրադարձություններն են տեղի ունեցել, երբ ռուսական սովետական բանակը ներխուժել էր Թբիլիսի եւ Վրաստանի հանրապետությունը ստիպված էր պաշտպանվել։ Մեկ լուրջ տարբերություն կա, այսօր օկուպացիոն, ուրեմն ռուսական զավթիչները արդեն Թբիլիսիում են, օգտագործում են Վրաստանի պետական մարմինները եւ նույն ձեվաչափով փորձում են Վրաստանի ամբողջությամբ ռուսիֆիկացիա եւ սովետիզացիա, որ տեղի ունենա, իրանք Վրաստանի դրոշի ներքո են դա անում։ Չնայած դրա, մենք ամբողջությամբ եւ լիարժեք հասկանում ենք, որ պահը պատմական է եւ այստեղ հիմա կորոշվի այն հարցը, արդյոք Վրաստանում մենք կունենանք պետություն, թե Վրաստանը կնորից կդառնա Ռուսաստանի գաղութի մաս։ Խնդիրը նրանում է, որ եթե անցյալ անգամ սա 70 տարի ուրեմն տեղի ունեցավ այս գաղութ լինելու ուրեմն գործընթացը, ապա հիմա սա շատ ավելի երկար կարա տեղի ունենա, որովհետև այս նոր սար պատերազմում աշխարհի բաժանման գործընթացում ժողովրդավարությունների եւ ավտորիտար պետությունների, եթե մենք հիմա չհայտնվենք ժողովրդավար մասում, ապա ավտորիտար մասում սա կարա տևի դարեր նույնիսկ, որովհետև շատ պինդ է ավտորիտար ճամբարը, նոր տեխնոլոգիաների միջոցով, դրա վառ օրինակը ուրեմն Չինաստանն է, փորձելու մարդկանց ստրուկ դարձնել, այո, բնակչությանը, եւ ես ուզում եմ այստեղ ասեմ, որ Հայաստանի բնակչության ընտրված ճանապարհը դեպի ժողովրդավարություն, դա ոչ թե միայն այն է, որ Հայաստանին դա ձեռնտու է այս իրավիճակում, այլ եթե այդ ճանապարհով Հայաստանը չշարժվի, ապա Հայաստանում նաև կլինի բռնապետություն եւ մարդկանց ազատությունները լիարժեք կնվազեն, չի կարողանա Հայաստանը պահել իր ժողովրդավարությունը առանց Վրաստան, այդ իսկ պատճառով ես համոզված եմ, որ Հայաստանը չի կարող այստեղ իրականում լինել չեզոք եւ համարել, որ չկա որևէ տարբերություն Վրաստանը կլինի ժողովրդավարություն թե ավտորիտար պետություն։ Շնորհակալ եմ պարոն Թումասյան մեզ միանալու համար, հիշեցնեմ, որ կապ էինք հաստատել Թբիլիսի, զրուցում էինք միջազգային հարաբերությունների փորձագետ Գյորգի Թումասյանի հետ։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք։